Ai gătit scani ciacată gîrca corzane zete xapus. Ies des xapelu pat charchunam. Unes. Ies în ce așteptiș? Caru asar cât linel. Caru ies amen îl a pat verova. Ies gortic ce am Albert Seropić. Vor înțe ies zevo octa gortan. Vor aseles. Vor înțe pes duies vecaium. Hai coin iecel tarelen. E de cum înciu vosti ca nu sunum ci hima. Hanun mama es, hanun gori, iov hanun inci es pet ca azat linem. Meru zaci pe same banda sa vorbeți. Albert Seropić, zez anegistas no harțca? Iete, hantire gorna, mi mătau cvec, ies Eleni Hașfov, hangistem, e fima care o remam buchciuțam, zbavel, gorin mei cu saranit haneliu gorțov. Uriș hântire el ca. Iev de umet ca față, Albert Seropić, nu care o remam ocnel. Ieri ghesuciona, hai cu impativ în cune se lan de pe lum. Vor ne-l pat meți meri imor arcați neriți. Vorin havatumem, iev. Ce am havatum? Ինչ ասել Ալբերտ Սերոպիչ? Որ ինքը տեսել է մերի, որ ինքը թաղել է մերի. Այսինքն մերին մահացել է? Ասում է ինքը տեսել է մերին մեռած. Ինքն է հիվանդանոցից հանել, հետո էլ թաղել. Մերին իրականում մահացել է? Անկեղծ էր տղեն, բայց շարունակությունը շատ խառն էր, անհասկանալի. Ալբերտ Սերոպիչ, գներես, որ խառնվում եմ. Բայց եթե ինքը հաստատ մերի են թաղած լիներ, ինչի մեզ չպիտի տաներ ու ցույց տան մերի թաղած տեղը? Չի ասել որտեղ է թաղել։ Ասում է երկու օր առաջ գնացել քանդել, բայց լագաղը չի եղել։ Էդ մի քիչ անհավատալի է, Ալբերտ Սերոպիչ։ Երևի չի ցանկանում, որ դիակը մեր ձեռքում հայտնվի։ Կամ էլ իրականում դիակ չկա, և ինքն էլ է սարկած։ Մերի մերն է իրան փորը տվել։ Զանգեցին ինձ, Հայկոյի տվյալները հաղորդեցին գտնվելու վայրը։ Այդտեղից էլ ես հետևություն եմ անում, որ դա Մերի մոր կազմակերպած գործն է։ Մենք չպետք է Հայկոյին բաց թողնեինք։ Ինչի եք բաց թողել, Ալբերտ Սերոպիչ։ Մեր ձեռքում նա իսկական զենք կլիներ այդ կնոջ դեմ։ Իրականում պետք չի մեզ, որ նա ընկնի ոստիկանություն ու փաստի, որ Մերին մեռել է։ Ինձ թվում է Մերի մոր ուզածն էլ հենց դա է։ Բայց եթե դիակ չկա, կարող է հայտնվել։ Ես ոչինչ չեմ բացառում։ Լավ ինֆորմացիա չտվեցիք, Ալբերտ Սերոպիչ։ Մերի մահն ու դիակի հնարավոր հայտնությունը վտանգում է Էլենի ազատությունը։ Այդ դրաման էլ չեմ ցանկանում, որ գորը դեռ իմանա Էլենի ազատության մասին։ Թող դուրս գա, մանրամասնեին ծանոթանա ու հետո հասկանա, թե ինչ պրոբլեմի առաջ կարող ենք կանգնել։ Էլենե թող չիմանա, Ալբերտ Սերոպիչ, ուրախությունը թող երկար տևի, հատկապես որ չգիտենք որքանով են Հայկոյի ասասները ճշմարտություն։ Ես Հայկոյին ժամանակ եմ տվել, որ գա ասի որտեղ է դիակը, եթե չգա, ուրեմն ոչ մի դիակ էլ չկա, ավելի լավ, ուրեմն սարքված խաղ էր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Վալոդյան այստեղ ապրում, չէ՞։ Այստեղ Վալոդյա չկա։ Ոնց, ես Վալոդյայի ինքերն եմ, բավականին ժամանակ 20 տարուց ավելի այստեղ չեմ եղել, հանրապետությունում չէի, հիմա եկել եմ ու ուզում էի ինքերոջս տեսնել։ Դուք երևի նախքին տանտիրոջն եք ուզում, բայց չգիտեք հա, որ Վալոդյան մահացել է։ Ոնց, մահացել է։ Հա, նա կնոջ հետ ավտովթարի է ենթարկվել գիրովականի ճանապարհին, երկուսն էլ մահացել են։ Ֆլորան էլ քույրը երևի ճանաչում եք։ Հա տունը ծախեց, դե մենք էլ կողքի հարևանն ենք, այդպես տունն ավանք։ Դա հաստատ է, որ մահացել են, հաստատա։
ցավում եմ, որ այսքան տարի հետո եք իմանում այս ձևով։ Ձեզ լավ չեք զգում։ Կներեք, չէ, ամեն ինչ նորմալ է։ Ահ, իսկ երեխան, քույրը երեխային իր հետ ատարել։ Երեխան, Վալոդյան ու Գայանը երեխա չէին ունենում, այդ մասին բոլորը գիտեն։ Դե եթե նրանց վաղի մի ընկերն եք, պետքա որ իմանայիք նրանց երեխա չունենալու մասին։ Հա, իսկ ավելի հարազատ մարդ չկա, որ կարողանայի ավելի շատ ինֆորմացիա ստանալ։ Մեր թաղերում հաստատ չկա, Ֆլորան էր քույրը, այն էլ 20 տարուց ավելա Ամերիկայա։ Ասում եք, որտեղ են ավտովթարի ենթարկվել։ Գիրովականի ճանապարհին, եթե չեմ սխալվում, որոշ ժամանակով ուզում էին Վրաստան տեղափոխվել։ Ու վթարն այդ ժամանակատեղի ունեցել։ Հա, մեքենան շուղա եկել, այրվել, դիակել չբերեցին։ Փաստորեն խեղճերը շիրիմ էլ չունեն, հա։ Դրան էլ չարժանացան, բայց ասում են, ինչ-որ գիրովականի գյուղերից մեկում, որտեղ որ վթարն ա եղել, այդտեղ էլ հողին են հանձնել։ Չեք հիշում, որ գյուղն էր։ Չէ, հա, որտեղից հիշեմ։ Լավ, իսկապես։ Տեղեկությունների համար շնորհակալ եմ։ Կներեք, որ անհանգստացրի։ Տղես տատ ունի, է տատ, որ համ մերա, համ տատա, համ մորքուրը, համ էլ ամեն ինչա։ Չի զանգել։ Ով։ Էլ ով պետքա։ Հա, չէ, երևի որդնած ուղեղին հասա, որ իմ էդ հույսեր կապելը անիմաստա, ընգած նոր յարա մանգալիս։ Ֆելո, կարող է քեզնից հույսը կտրել, բայց երեխուց հաստատ հույսը չի կտրել։ Բայց ցավը տանեմ երեխեն նրա ինչին ա։ Երեխեն նրան պետք է, որ ինքը օգտագործեր ինձանից փող պոկեր։ Տեսա, որ էդ էլ չի ստացվում, նա յան տվեց։ Այ բալես, բայց մենք չգիտենք ինչ ա պատրաստում նա անել։ Չի բացառում, որ գա երեխու հետևից։ Թող փորձի, բա ոնց էսա գալիս ա ու երեխուն տանի։ Այ Ֆելո ջան, դες թեթև մի նայ։ Բավական ա բողոքի ցանկություն հայտնել երեխուն վերցնելու, ու մենք կզրկվենք այս հրաշքից։ Այդտենց բան չի կարալի, մամ։ Ֆելիքս, օրենքը մոր կողմն ա, ցանկացած պարագայում։ Մամ, ոնց կարող օրենքը դրա նմանի կողմը լինի, որը նույնիսկ արժանի չի մայր կոչվելու։ Բայց ծայրահեղ դեպքերում են մորը զավակից զրկում։ Ես հենց այդ ծայրահեղ դեպքն ա, դրա մեջ ոչ մի դրական բան չեն գտնի, համ էլ երեխեն դրա ինչին ա է պետք։ Ֆելիքս, մենք չենք որոշում, կտա դա դարան ու երեխուն կվերցնի։ Չի կարամ, կյանքի գնով է լինի, ես հետ չեմ թողնի։ Հասկացի, քո թողնելով չի, օրենք գոյություն ունի, բայց օրենքը իրա կողմն ա, ցավոք։ Ես թքած ունեմ այդ տեսակ օրենքի վրա, որ կար այդ անբարոյականին երեխա տա ու երեխու կյանքը փչացնի, ու արժանացել եմ բախտին, որին այդ անբարոյականն ա արժանացել։ Բալես, բայց դու ապացույցներ չունես, որ ինքը անբարոյական ա, ու նաև ապացույցներ չունես, որ ինքը անբարի խղճ մայրը։ Այ մամ, ես հիմա այսա կգժվեմ քո այդ օրենքի ձեռը։ Ինչ արած, ստիպված ենք հաշվի նստել, օրենքը բոլորի համար է։ Պետքա հույսով լինենք, որ կյանքը այնպես կդասավորվի, որ երեխան կմնա մեզ մոտ ու ինքը չի վերցնի երեխուն։ Ես չեմ կարա վախը սրտումս ապրեմ, թե դա երբ կհայտնվի, ինչ կանի, ոնց կանի, ավել լավ է ես իմ ձևով առաջ քայլը գործեմ, ես իմ օրենքով ինչ որ պետքա կանեմ։ Բայց ինչ պետք է անես։ Գիտեմ, կգտնեմ դրան ու մի հատ լավ թիվ, մեծ թիվ կառաջարկեմ, ինքը կհամաձայնվի ու շատ հանգիստ մեզ հանգիստ կթողի։
Ես եթե չհամաձայնվի։ Այ մամ, ես դրան լավ գիտեմ, եթե Հանուն փողի ամեն ինչի պատրաստ է։ Ինչի պիտի ամեն անգամ անհաղթահարելի պատի բախվեմ, անդադար հուսախապ լինեմ, եթե նրանք մահացել են, ապա ուր է երեխեն, գուցե քրոջ մոտ, չէ, բայց ինչի պիտի քրոջ մոտ լիներ, եթե երեխային նրանց հետ եղել, թե երեխեն էլ նրանց հետ եղել, բայց այդ մասին ոչ ոք չգիտի, չեմ ցանկանում մտածել, որ նրան անվերադարձ եմ կորցրել։ Կգնամ, կգնամ։ Համարյա թե վստահ եմ, որ մեր ինչ իմացել, հետո ինչ որ տեսել եմ նրան, շատ հնարավոր է քնած էր, թե չէ տիկինը դիակնուղի կուարկել ոստիկանություն, որպեսի Էլենին ազար չարցակեին։ Ես իմ համար ժամանակ կգտնես, չէ՞։ Ես որտեղից ես հայտնվել։ Հա, դե քո տիրուտ հաշվարկներով ես հիմա պետք է ոստիկանությունը մտնեի, չէ՞։ Չեմ ջոգում, Հայկո, դու իմ հետ պրոբլեմ ունես։ Դու փոքր մարդ ես, պրոբլեմը տիրուտ հետ է կապված։ Արի հիշեցնեմ, որ դու էլ ես իր աշխատողը։ Մի ժամանակ, հիմա չէ։ Երկուսս էլ նույն կարգավիճակում ենք, ես էլ հիմա իր աշխատողը չեմ։ Բայց իրա պատվերով զանգել էր Սերոպիչին ու հասցս տվել էր։ Հիմա բավշե չեմ ջոգում, ինչ ես դու ստալի, թող գնա, հա, ոնց երևում է պախած ես, չես վախում, որ բնովես։ Լսի, ես կապիկություն անելու հավես չունեմ, պտի տենամ իրան։ Ում։ Լավ գիտես ում։ Ես իրանից տեղեկություն չունեմ։ Մեկ էլ դիակից տեղեկություն չունես, չէ։ Ի՞նչ դիակ։ Հա, ճիշտ ես ասում, ի՞նչ դիակ։ Հլը պարզել է պետք, ընդեղ դիակ կար, թե մենակ դագղը թաղեցինք ես ու դու։ Հայկո, պրոբլեմ ես քո համար ման գալիս։ Լավ, սենց ենք անում, տիրի ու տասում ես, որ զանգի ինձ, երկուսը տել համարս ունեք։ Լավ չես հասկանում, որ ասում եմ ես իր այդ կապ չունեմ, չգիտեմ ուրա։ Կամ ինքը զանգում է, կամ ես սկսում եմ խոսալ, առաջի տարբերակը կարծում եմ իր համար ավելի շահավետ կլինի, խնդրում եմ փոխանցես, իսկ սպասեմ իր զանգին։ Էլա, սա մի կողմ կցիր, ու հանի կլխից հետ հիմար մատկերը։ Ռոբերտ, դին համեմատիր, որ սա մերիս ձեռագիրն է։ Նա իր ու կտեսնես, որ ճիշտ նույն ձեռագիրն է, սա մերիս է գրել, Ռոբերտ։ Էլա, նույնն է, որտև դու ես ուզում, որ նույնը լինի։ Իսկ դու չես տեսնում, որովհետև չես ուզում ընդունել այն միտքը, որ մերիս կենթանի է, Ռոբերտ։ Մեզ հետ ինչ-որ մեկը չար խաղախաղում։ Բայց ով կարող էր նման բան անել։ Մեկը, ես ինչ իմանամ։ Գուցե նա, ով տեղյակ է մերի ձեռագրին, նա էլ նման մի երկու տող գրել ուղարկել է։ Բայց ով, որինչ, ով պիտի մեզ նման երկու տող ուղարկեր։ Միգուցե մայրը։ Նա մերի մայրը չի,
Նա ինչի պիտի նման երկտող ուղարկեր, որում մեզ կբարձրացներ, իսկ իրեն կհավասարացներ հողին։ Դու հակված ես մտածելու, որ նամակը Մերին ա գրել։ Խնդրեմ, տենց էլ մտածիր, բայց ինձանից մի պահանջիր, որ ես նույնը մտածեմ։ Աղբերը ինչ անենք, չբարձրանանք վերև։ Բարձրանանք վերև ինչ անենք, հեսը կիչն են էլի։ Արաբագորը ստեղներ։ Հենց հիմա Էլենի համար երկնքից աստղեր կիչաստեր։ Արա, բայց որ ասում եք է Կարեն Օհանյան։ Արա, մարդ իրա խոսքի տերն է գավ, դուք էլ թերագնատում էիք, ասում եք ես են։ Ես չէ, Գոռը, Գոռին ահավոր դուր չէր գալիս ինքը, հետո։ Բայց որ ուզում ես ճիշտ իմանաս, այդ Գոռը հիմա պետք է Կարեն Օհանյանի համար երկնքից աստղեր իջացնի, մի հատական ներողություն խնդրի։ Ես են մոդելը չի, Դեյվը, են էլ ծաղիկներով։ Գոռը գլուխտ է երևի գործրը, ասա ծաղիկները հակցնելու եմ գլխի։ Դե սպասի։ Ինչը սպասեմ։ Եթե ինքնել այկ է նշանակմը տեղյակ եմ, բայլ այդքանը չես մտածում։ Ո՞վ է տեղյակ բայլք, ասես։ Ասենք տիկին Անահիտը կամ Ժորիկը, ասենք հեշտ սիրուն չի լինի, որ իրանց աչքերը այդ ծաղիկները գլխին հակցնենք, հասկացա՞ր։ Լավ, չես դու։ Հա լավ, կհակցնեն գլխին, բայց սպասի մի հատ հարմար պահ լինի, ոչ իրանց դեմը։ Քիչ-քիչ հավատում եմ ազատությանս, վերջապես տուն են գնում։ Ուրախությանս չափը սահման չկա։ Բայց հեսա որ ասակ դու չեմ, Օրկու ջան, ձեր ուրախությունը քարա պատվելու, այս օքաճս էլ սայլուտ, էլ փուչիկ։ Ապես ես չպտի ասեմ։ Հա մնացի։ Շնորհակալ եմ։ Ձեզ ո՞նց է ասում։ Հա բայ։ Բարձրս։ Ես էլ քեզ մոտ եի գալիս էլ։ Իսկ մենք արդեն տուն ենք գնում, Դեյվ ջան։ Ուրախ եմ քեզ համարել։ Ինչու՞ չէ, նայվի։ Շնորհակալ եմ։ Ապեր ինչի ես նեղություն քաշել եկել, հա՞։ Էլենին տեսնելը, Ժոր ջան, ինձ համար նեղություն չի, հաճույքը։ Աղբերս արի ներս մտնենք, հա՞։ Ու ներս մտնենք, ներս մտնելու փոխարեն պետք է դրա ձեռից ծաղիկները խլենք ու իրան հետ ճամփենք։ Հա Գոռին էս ամեն ինչը հեշտ դուր չի գա։ Հա ճիշտ ես ասում, հեշտ դուր չի գա, որ իրան գերու մոտ է եկել ու էս վիճակում։ Մեկին մոտենալու իրավունք չունեմ, մյուսին գտնելու հույս չունեմ։ Չեմ հավատում, որ նա չկա, բայց երջանիկ եմ, որ երեխես ազատվեց այն 4 տարուց, որը կփոխեր նրա կյանքը։ Ես գնամ, քեզ լավ նայրել եմ։ Դար։ Դեյվ ջան, չէիր գա մեզ հետ։ Հեն, Էլեն ջան, ազատության շունչը զգում ես։ Ոնց որդ եմ, նոր մամային հետ էի ասում, քիչ-քիչ արդեն ընտելանում եմ ազատությանս։ Ինչ են կանգնել, եկեք շարժում ենք։ Տղաներ դուք կգաք, չէ՞ մեզ հետ։ Հա, բա ոնց կգան։ Տիկին Անահիտ, ես գնամ, գործեր ունեմ։ Ուղղակի ուզում էի Էլենի դուրս գրվելուց ստեղ լինի։ Ապրես Դեյվ ջան։ Դեյվ ջան, մերսի, ապր։ Հաջողություն։ Առայժմ Էլեն։ Առայժմ։ Հան գնացինք։ Չէ, Ժոր ջան, դուք գնացեք, մենք հետո կգանք։ Չափ գորից ինչ որ դուր գա։ Դեռ ոչ։
պետք իշնես մի ոպե։ Դու չես հասկանում, որ քեզ չպատկանող տարածք ես խոժում։ Չէ լուրջ։ Լուրջ, ու շատ լուրջ։ Դու ունես տեղերում ես հայտնվում ախպերս, որտեղ որ չպետք է հայտնվես։ Ապեր, եթե վերջացրեցիք ես գիր։ Վերջացրեցինք, բայց հանկարծ նենց չանես, որ հաջորդ անգամ ավելի ագրեսիվ քայլերի դիմենք։ Իսկ ավելի կոնկրետ, Էլենի ծերուց։ Ապեր, էդ լավ է, որ ձեր ընկերը ձեր նման ընկերներ ունի։ Բայց ինձ չասեք, ես ինչ անեմ, ինչ չանեմ։ Ու իմ համար է, սահմաններ չգցեք։ Հասկացանք իրար։ Գուշ քշես ախպերս։ Արա, բայց դու գիտես ինչն ես։ Բայց թողեր սրանց տեղից լարեի։ Արա, որ իմանար, որը որն է։ Լավ, ախպերս, հանգստացի նորմալ։ Հիմա հանգիստ եմ քեզ համար, Պալես։ Ես գիտեի, որ կզանգեիք։ Հույս չունենաս, որ ես զանգով դուրս կգաս ինձ վրա։ Դուք ինձ պետ չեք, պրոստ ասի տեղյակ պայն, որ համարյա թե լուծել եմ ձեր հետ կազմած խաչբառը։ Ասա, ուզածդ ինչը։ Ձեր աղջիկը չի մահացել, չէ՞։ Ես դատարկ դագաղ եմ, չէ՞, թաղել։ Դու գլխից հիվանդ ես, տղա։ Ասեմ, իմանաք, ինձ քաղության նոխած չեք կարա սարքեք։ Չկա դիակ, չկա հանցագործություն, ես ոչ ոքի չեմ թաղել, ոչ մի հանցանքի չեմ գործել։ Դուք նույնիսկ ապացույց չունեք, որ ես եմ Մերիին հանել հիվանդանոցից։ Ուզում ես մաքրել քեզ, չի ստացի։ Արդեն ստացվել է, երկար մտածելուց հետո էլ հասկացա, թե ինչի եք Սերոպիչին հանել իմ գծի վրա։ Բայց ձեր այդ պլանն էլ պառավալ գնաց, ցավում եմ։ Սխալը սխալի ետևից։ Նույնիսկ սրա նման անուղեղն է ինձ խելոք գործում։ Դավիթից հետո ես ինձ կորցրել եմ, եթե այսպես շարունակեմ, կբռնվեմ։ Բայց ես ինչի եմ այսպես հեշտ հանձնվում, ինչի։ Ես, որ բնության դեմ եմ տարիներ շարունակ պայքարել, հիմա այսքան հանգիստ հանձնվում եմ, զենքերս վայր եմ դնում, ինչ-որ մարդկանց առաջ… Ոչ, Դավիթ Խոսրով է կպայքարի ու դուրս կգա այս կեղտից։ Արի բինուր, գնացինք։ Եկ, այսօր ինչ ենք անելու, բին։ Եսին։ Ուրախ անելու ենք, քեզ որ փուչիկը տամ, այս կապույտը, այս դեղինը, էլ որը տամ, Կարմիրը, այս կանաչը, ձեզ որը տամ, Ռոզովին։ Ահա, ուրեմն, գիտեք ինչ ենք անում, հենց իրանք ներս են մտնում, բոլորս մեզի գոռում ենք, ուրա, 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 բարի գալուստ։ Բարի գալուստ։ Նինա, ինչ ես ասում։
Լույս ներս անցնենք նոր, հա? Սոնա ջան, էսի ճանակնկալ էր։ Անահիտ ջան, աչքներս Լույս։ Մնում է գորնել գա ու ամեն ինչը տեղը կընկնի։ Տիկին նանայի ձեզ կարոտել էի։ Բա ես քեզ ինչպես էի կարոտել, Անուշս։ Էդեն ջան, ո՞նց ես։ Լավ, դուք։ Վե լավ, եկեք անցնենք առաջ։ Անցնենք։ Ջան, դա թենց, ոչ մեկ չի կարոտել։ Փեսա ջան, փեսա, մի հատ արել է շամպանսկին բաց։ Բայց մի րոպե մորքուն, ոնց քեզ չեն կարոտել։ Ես քեզ գիտես, ո՞ւ ինչ չի կարոտել։ Չէ, մերսի ընդունելության համար։ Տեղավորվեք, Սոնա ջան։ Ջորի ջան, մի բաց շամպանսկին։ Ես մի հատ խուզված եմ, թող անցնի, որ խմածից սե բան հասկանամ։ Բիդլ ջան, դու էլ եք տեղավորվում։ Այ, դու նստի։ Սոնա ջան, ես քեզ անչափ շնորհակալ եմ այս բանի համար։ Ինչ ես ասում, Մանահի ջան, Էլենը մեր հարցն է եւ դա նաեւ մեր ուրախությունն է։ Ելեն, արդեն լավացել ես։ Ուշադրություն։ Արածը շամպայն է, չի ասի ես առնել։ Քեզ դու բախեցի, թե որ ես եմ այդ։ Սպասեք։ Հիմա դալիս է։ Սոնա ջան, խմոր է հանդիր երեխային։ Արի, արի, Ժորի ջանից, չնայած, որ Ժորիկը վարսերս փչացրեց հարդարումս, չնայած ներելի Էլան, գումար ենք դա տալիս։ Լիցվից ես հիմա բաժակը ճար պիտի ասեմ։ Ես։ Լավ, հիմա, քանի որ Նինա երկար ճառեր չի սիրում, ես կասեմ հետևյալը։ Էլեն ջան, թող սրանից հետո դու միայն ուրախանաս, հա բանես, մենակ ժպտաս, էլ ես քո աչքերին արցունք չտեսեմ, լսում ես։ Էլեն ջան, այդ ինչ որ եղավ, թող ամենավերջի եւ ամենադժվար փորձությունը լինի քեզ համար եւ բոլորիս համար։ Տիկի Սոնա, ես միանում եմ ձեր բարեմաղթանքներին, մորքուրի աղջիկ։ Իսկ ես ցանկանում եմ, որ Գորը շատ շուտ մեզ միանա, որ Էլենի երջանկությունը լիակական լինի։ Բոլորիս երջանկությունը։ Ջան, գնում։ Իմի ջայլուց Լիլիա սելավ մեզ միանում։ Անընդհատ Ջորիկին է զանգում, չգիտեմ ինչի ուղի զանգում։ Էլեն լացել լինում։ Բա Բինուրը ինչ եք լցրել։ Ինչ չի կարելի։ Չէ, ոչինչ, այսօր մի քիչ կարելի է։ Հա, իդեպ Ալբերտը գնացել է Գորիս մոտ։ Իսկ Գորը գիտե, որ ես արդեն տանն եմ։ Ես կարծում եմ Մալբերտը իրեն կասի։ Լավ, եթե էլ ոչ մեկ ասելիք չունի, ուրեմն բարձրացնում ենք բաժակները ու Ժորիկ։ Լուսավորություն եմ ուզում։ Ու խմում ենք չինչին։ Սալյուտ։ Հելեն ջան։ Ոչ, ոչ, նորից ոչ։ Հայաստան գալ պետք չէ։ Ես մի փոքր շփոթվել եմ, բայց դեռ իրադարձությունների ընթացքն իմ ձեռքը կվերցնեմ։ Այն որ այսօր մարդասպան աղջիկն ազատության մեջ է, դա դեռ նրանց հաղթանակը չէ։ Գորը մեկ ուսարանում է։ Երբ նա դուրս գա, ես իմ անակը կգալի կմատուցեմ։ Նրանք երբեք միասին չեն լինելու։ Իր հարցերով շատ ճնշեց, ես էլ ստիպված եղա պատմել Էլենի մասին։ Ճիշտ եք արել, Ալբերտ Սերոպիչ։ Հատկապես, որ ես հակված եմ մտածելու, որ Մերին ողջ է։ Իսկ Գորն էլ ես մի քանի օրվա մեջ դուրս կգա։ Ես դա խոստանում եմ։ Ինչպես եւ խոստացա Գորին, որ իրեն հերախոս կտան, որ ինքը խոսի Էլենի հետ, որովհետեւ իմ ասածներին այդքան էլ չհավատաց։ Ալբերտ Սերոպիչ, դուք էլ հանգիստ եղեք։ Հայկոյի ասածների վրա պետք չի հիմնվել։ Ինչի չեմ հասկանում մարդկանց։ Ինչի եմ միայն սրտիս ձայնին ականջ դնում։ Չէ որ նա էլ ինձ կարող է մի օր խաբել։ Ինչ ակնկալիքով եմ ճանապարհ ընկել։ Էլեն, տեղ չես գնալու, չէ։ Չէ, Բին, խոսք եմ տալիս։ Լավ, ինչ ենք սենց պասիվ նստել, հենա մի հատ օգտվեք։ Ամենից շատ համեղ է, Նինա ջան, շատ։ Նինա ջան, պատկերացնեմ ոնց ես հոգնել։
Դո չէ այ մորքուր քեսի չաթը պատրաստի արել դու էլի։ Ասում եմ, չէ՞, փեսեն մնում է փեսա, հոզորով չի։ Քիչ է, մի անգամ տարել էր վարսավիրանոցել ոնց կլիներ, քիչ էր, որ մազերս փչացրեց, հիմա էլ նստել է օցի պես ֆշացնում է։ Ներեցեք ինձ, լինի Ալբերտին։ Ալո Ալբերտ, գորս ինչպես էր։ Ուրախությունին սկսեց թրջկոտել, երբ ասացի, որ Էլեն ազատության մեջ է։ Խնդրել եմ, որ հեռախոսը տան, զանգի աղջկան հետը խոսի։ Էլեն ջան, Գորը զանգելու է, որ խոսա քեզ հետ։ Գորը զանգելու է։ Ման, կարող եմ ես էլ խոսել։ Ալբերտ, ես շատ շնորհակալ եմ, որ զանգեցիր։ Երբ եք տուն գալու։ Ես ու Բինան մեզ այստեղ լավ ենք զգում ու տուն գալ չենք շտապում։ Չէ, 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 ինչ տուն գնալ չկա։ Հələ մեր խնջույքը նոր է սկսում, հələ պիտի տորտը կտրենք, հələ սալյուտներ, մի խոսքով ուշ եք գնալու տուն։ Ալբերտ, մեզ մոտ խնջույքը նոր է սկսում, շուտ չսպասես մեզ։ Գորն ինչ ասում։ Էլեն ջան, ոնց որ հեռախոսը տա։ Ահա, սա երևի Գորն է։ Հայ։ Ինչ լավ բան է, սերը։ Շատ սիրուն զգացմունք է։ Ոնց Էլենը ուրախացավ, որ Գորը զանգեց։ Մամ, բա Գորը որտեղից է զանգում։ Բինուր ջան, որտեղից պիտի զանգել։ Հավայան կղզիներից։ Հիմա Գորը Հավայան կղզիներում տապչանի վրա նստած, պարկած, Էլենիս մասին է մտածում։ Հա։ Հա։ Եկեք, եկեք, համեցեք, նստեք։ Չէ, սենց լավ է։ Դու ասա քրոջդ լակոտը ուրա։ Ես քեզ ասացի, էստեղ չի։ Այն օրվանից, որ եկել էր խնդալել ես, ես նրան ռադ եմ արել տնից։ Դե, տենց էլ պտի անը իր, էլի, որ դու տանը ձերի մարդ չես պահի։ Դու կազգուվի եկ տենց։ Դու ինձ պտի շնորհակալ լինես, եթե ես չզանգեի, դու մինչև այսօր երեխոտ կպնտրեիր։ Դու քո զանգի համար լավ վճարվել ես, ու էլ մի տենց։ Հա ով է բան ասե, գոհ եմ։ Դե հիմա էլ ասա ուրա, էլի գոհ կմնաս։ Քո ինչին ա պետք ինքը։ Երեխեն էր քեզ պետ, վերցրիր տարար, հիմա ինչ ես ուզում իրանից։ Երևի կհամաձայնվես, որ մանրամասներին ծանոթանալը պարտադիր չի, ու դա ընդհանրապես քո գործը չի, դու հիմա ինձ կարաս ասես ինքը ուր ա։ Չգիտեմ, խաբարություն չունեմ։ Դե գլխանց ասեիր, չգիտեմ, ինչ մի… Եթե նորություն իմանամ, անպայման կզանգեմ։ Դե փողի հոտ է սարել, հավատում եմ, որ կզանգես, բայց ի՞նչ նման եք։ Պապ, չասեցի դու պարկի, ես ուշ եմ գալու։ Աշխատելու բան կար, ասի չտոնեմ հետոյի, մինչդ էլ դու կգաս։ Ու լավ է, արդեն վերջացնում եմ։ Ինչ օգնաց եմ, պապ։ Այդ չես ուզում ուտես։ Չէ, ընդմիջում արել ենք։ Այդ ինչու այդ կան ուշ վերջացրիք։ Ես եմ եղավոր։ Առավոտ շուտ պետք է ֆոտոսեսիան սկսեր, այն էլ որ մետ մտա հիվանդանոց, ձգձգվեց։ Հիվանդանոց ինչի էր գնացել։ Էլենի գնացել տեսնի, այսօր դուրս գրվեց։ Հետո… Տիկին Անահիտը էլ… Հիվանդանոցումը խոսել եմ Տիկին Անահիտի հետ։ Գնացել ես, լավ ես արել, դա ինձ ինչի պիտի պարկացներ։ Դե ավել լավ, պապ ջան, երկար է… Կավարտեմ հետո, դու որ տանն ես…
Ինչ էիր անում? Պարգել էի, որ քնեի։ Բայց քանի որ գիտեիր Ֆելոն զանգելու է, վրատքուն չէր իջնում, ըտենց է, չէ՞։ Ֆելո, երկար չեմ կարող խոսամ։ Պապին, որ արթնացավ, տեսավ քո հետ եմ խոսում, կռիվ կանի։ Պապի սարկած կռիվը հեչ։ Դու ես հասա։ Շատ ես ինձ կարոտել։ Երեխեն ո՞նց է։ Տղես լավա, մեռնեմ ես տղուս կյանքին։ Դու հարցիս պատասխանի։ Ֆելո, պապին կարծանա, վայ։ Ամաչում ես, հա։ Ամեն ձև հարցը շրջանցում ես, որ չպատասխանես։ Չես ուզում ասես, որ կարոտել ես։ Կարևորը Ֆելոնն է քեզ կարոտել։ Հիմա կասես, ինչի չես գալի, բա որ կարոտել ես։ Չեմ հարցնի։ Որովհետև վախենում ես Ֆելոյի արձագանքից։ Ասեմ, Գորի գործերն արդեն հաջող ընթացք ստացել։ Էլենն ազատության մեջ է։ Ու մի քանի օրից Գորը կմիանա Էլենին։ Так что դու պապատ անհանգստանալու ոչինչ չունեք։ Ինչ լավ է։ Դու հիմա ուղեղտու սիրտդ Ֆելոյով ես զբաղեցնում։ Պապուտ էլ ասում ես Ֆելոն մի քիչ կարևոր գործեր ունի։ Գլուխ բերի, վերջացնի կգա անպայման գյուղ, գալու եմ քո բեր։ Բայց պապին քեզ չի սպասում։ Դո արևս դու էլ ես սպասում պապին էլ։ Գլխիդ գալիքը չգիտես, գալիս եմ ու մի անգամից քեզ հարս բերեմ Երևան։ Մենք տենց չենք պայմանավորվել։ Ազիզ ջան, մեր համատեղ ընտանիքում մայր իշխանություն չի կարա լինի։ Ես ինչ ասեմ, ոնց ասեմ, ըտենց էլ պետք է անենք։ Ես մտակ չի սպառում։ Բայց այդ ազատությունը ինձ պետք չի, այդ հավասարը բանտարկության առանց քեզ։ Կյանքս, պապան խոստացել է, որ մի քանի օրից ես էլ ազատության մեջ կլինեմ։ Այս ոչտար մոդրեսնատ բարձր սպառում միջև տեսնում ենք։ Չի ստացվում, Գոր, առանց քեզ չեմ կարող։ Ես չեմ հասկանում, ինչի գնացիր այդ կնոջ մոտ, բա որ վնասեր, դու պատկերացնում ես ինչ կլիներ։ Շատ լավ կլիներ։ Ես հիմա էլ դրան որ տեսնեմ, նույնն եմ անելու։ Հա, այս անգամ վերջնականապես կսպանես, որ վերջնականապես կործանվենք, էդ ես ուզում, Գոր, ես չեմ հասկանում, ուզում ես վերջակի հետ դրվի ես ամեն ինչին։ Ինչ ես անում։ Էլեն հերթ կտաս խոսեմ։ Ասա։ Կյանքս կարիք կա հիշացնելու, թե քեզ ինչքան եմ սիրում։ Ես էլ քեզ եմ շատ սիրում։ Անհամբեր սպասում եմ գալուդ։ Խնդրում եմ էլի, այդ կնոջն ու մերին գլխիցը թանի։ Որի թեման փոխենք, քեզ լավ կնայես, իմ մասին էլ չանհանգստանաս։ Զգուշ կլինես, ես քեզ շատ եմ սիրում։ Կարոտել եմ շատ կյանքս։